Ժողովուրդը երկրորդ նախագահ հանգստացի միակ ներտեղ դուրս արի ստեղից էլ ես ինչ ձևը ես ինչ լկտիությունը հանգստացեք միակ լրություն հարգելի գործընկերներ լրություն դա ալիչում ուրեմն ասում եք թե մարդիկ ինչ են ասում, ասեմ թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին, մարդիկ ասում են հայրը թուրք է, բայց մենք երբեք տես բան ստեղից չենք ասում, չենք ասում տես բան ստեղից, բայց ասում են, որ հայրը թուրք է, անունն էլ են ասում են անհայրենիք դավաճան են դրանք, Արցախը լքել են, պատերազմական վիճակում Արցախը թողել են ընտանիքով, թողե գնացել են, մի կոպեկ ոչ Ղարաբաղի, ոչ Ղարաբաղցու համար ոչինչ չեն արել։ Ասում են դրանք անհայրենիք դավաճաններ են, բայց մենք տես բան չենք ասում ստեղից։ Չենք ասում տես բան ստեղից։ Պահպանում ենք կոռեկտության սահմանները։ Հա, տեղը նստի ու մի խոսի, ես քո խոսալու ժամանակ ստեղից բան է ասում։ Հիմա կհանեմ կշպրտեմ դուրս դահլիճից։ Կհանեմ հիմա քեզ կշպրտեմ դուրս դահլիճից։ Որովհետև դու խանգարում ես իմ ելույթը Լևոն, հանգիստ նստի տեղդ, մատդ էլ իջացրու, հանգիստ, քո խոսքի ինձ հաճելի չէր, բայց ես նստի տեղդ, լսի դու ստեղից խոսացողին չես կարող ընդհատես, տեղդ նստի, հանգիստ պարոն Եղոյան, հանգիստ, Ուրեմ հանգիստ, սիրելի հանգստացեք մի հատ հանգստացեք, Նարեկ ջան հանգիստ, պարոն Եղոյան ձեր տեղը նստեք, Գառնիկ Դանելյան ձեր տեղը նստեք, Լևոն Քոչարյան դուրս եկեք դահլիճից, Խնդրում եմ հարգելի գործընկերներ, պարոն Թորոսյան, պարոն Բաքոյան, ձեր տեղը գրավեք, խնդրեմ, շնորհակալություն, հանգիստ, պարոն Եղոյան, ձեր տեղը խնդրում եմ գրավեք, շնորհակալություն, բայց մենք չենք ասում, ես շարունակեմ ելույթս, չենք ասում, ժողովուրդը ինչ է ասում, Թալանչիներ ասում, անհայրենիք դավաճաններ ասում այդ հոկտեմբերի 27-ից հետո, որ լրագրողների հետ պտի խոսային, որ պտի հերներ պարզաբանում տար երկրի ղեկավարը հոկտեմբերի 27 հետ տեղի ունեցել, երկրում ասում թրաշված չի, ինչ-որ դեմքի հիստերիկ շարժումներով ու ներվային հիստերիկ պահվածքով, հետ եք տեսել, Մարտի մեկին ասում է, մարդիկ դուրս էին գալիս, կրակում էին, հետո թաքնվում էին մյուս մարդկանց հետևը։ Եվ դրանով ուզում ապացուցի, չերյո մուխայով, պարոն Եղոյան, խնդրում եմ էլի, մի ընդհատեք էլի, Տիկին Հակոբյան, խնդրում եմ էլի, ժողովուրդ ջան, հանգիստ էլի, պարոն Օհանյան, հանգիստ ժողովուրդ, լավ հասկացանք, հարգելիս հանգիստ, Թողեք խոսեմ, էլի, ժողովուրդ ջան հանգիստ, ուրեմ, ասում է կրակում էին, թաքնվում էին մարդկանց հետևը, դրանով ապացուցում է, չերյո մուխայով, ուղիղ մարդու վրա կրակելը, ու դիմահար կրակով սպանելը, հասկանում եք, քաղաքի կենտրոնում մարդիկ են մացել, դուք չեք մացել, խնդրում եմ էլի մի բան արեք, էլի, մի ընդհատեք էլի, հա գիտեմ, ժողովուրդ ջան, վերցրել է այդ պայթուցիկը ձեռն է պահել, այդ մարդը վիրավորվել է, շատ եմ ցավում դրա համար, բայց դիմահար կրակով մարդ սպանելը ուրիշ բան է, այն էլ քանի հոգու է, մի հոգու չէ, որ ասես միամիտ է եղել, ուրեմ, եւ դա փորձել է արդարացնել, ասում է ուչաստկովի գործը,
հիստերիկ պահվածքով դեմքը ծռելով էլ խոսում է, մարդկանց վրա դա ախր ազդում է, բայց մենք դες բաներ չենք ասում ստեղից, Մենք արձագանքում ենք, գնահատական ենք տալիս, հասկանում եք, չի կարելի գալ, այտենց ինչ-որ մենել մարդկանց վրա գցելով, էլի, ասենք ինքը իր անունից չի ասում, էլի, մարդիկ են դենց ասում։ Մենք կան բան ասենք մարդիկ, որ ձեր մասին ասում են, բայց չենք ուզում բան անենք, էլի, ասենք չենք ուզում ինստիտուցիոնալացնենք այդ բանը։ Պետք չի էլի այտենց գնալ։ Ասում է չկա ոչ մի լումա ապօրինի գույք, պատկերացնում եք։ Ուրեմն բանը կգնաք այդ ցուցմունքը, որ տալիս եք այդ արդարացումները, կգնաք դատարանում կասեք ոչ մի լումա ունեք, չունեք։ Մարդիկ ամեն ինչ գիտեն։ Բայց այտենց պաշտոնավարել եք բանը, միլիարդներ եք կուտակել, այդ ո՞նց եղավ։ Բա ո՞նց եղավ այդ։ Ղարաբաղը հանձնելուց են խոսում։ Ղարաբաղը հանձնվել է ամեն մարդու ընդեղից գնալով։ Դուք խրախուսել եք ընդեղից լիքը մարդ է գնացել, այդ թվում եկել է Հայաստանում պաշտոններ զբաղացրել։ Մարդկանց փողոցներում ջարդել է, որպեսզի ժողովրդավարություն չլինի։ Երկիրը ո՞նց են դավաճանում։ Դավաճանում են ընտրակեղծարարությամբ։ Այդպես են դավաճանում երկիր։ Դավաճանությունից եք խոսում։ Դավաճանում են ընտրակեղծարարությամբ, մարտի մեկին մարդկանց գնդակահարելով, այդ գնդակահարումը արդարացնելով։ Իսկ ցավակցական խոսք չեք ասել այդ ընտանիքներին, ասեք ինչի մասին եք դուք խոսում։ Ժողովրդավարությունից եք խոսում, անշարժ բանից եք խոսում, կոռուպցիայից եք խոսում։ Լուրջ դուք դրա իրավունքը բարոյական ունեք ընդհանրապես։ Ընդհանրապես Ղարաբաղից եք խոսում, բարոյական իրավունք ունեք։ Ղարաբաղցի լինելով լքել եք, թողը գնացել եք Ղարաբաղից։ Ձեր բանը հրաշալի կյանքն է, պարոն Օհանյան, ձեզ էլ կարա դառնամ, էլի եւ պետք է լինի, մի հիշացրեք ձեր մասին, էլի հանգիստ ելույթ եմ ունենում։ Ձեր քաղաքական ղեկավարի մասին եմ խոսում, ձեր պաշտպանյալի, պարոն Մինասյանի պաշտպանյալի, գալիս այստեղ advocate-ի դերատանում Ռոբերտ Քոչարյանի համար։ Ախր լավ գոնե եթե մի քիչ դեմք փրկելու հարց ունեք, այդ մարդը մի պաշտպանեք այստեղ։ Նախ ստե դատարան չի, երկրորդն էլ ասենք ձեր պաշտպանության կարիքն էլ երևի չունի, էլի։ Ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ այս ամբյոնը ուժ ունի։ Երբ որ դուք հարված եք հասցնում, նաև այդ հակահարված եք ստանալու։ Եվ այդ հակահարվածը լինելու է ժողովրդի անունից հակահարված։ Եթե դուք մարդկանց անունից եք խոսում, այնց հակահարված կստանաք, ամբողջ կյանքը նոկդաուններից ու նոկաուտներից դուրս չեք գա։ Մի արեք այդպես։ Եթե ուզում եք նորմալ, հանգիստ քաղաքակիրթ խոսալ, եկեք նորմալ, հանգիստ քաղաքակիրթ խոսացեք, քաղաքակիրթ պատասխան կստանաք, նորմալ պատասխան կստանաք։ Կգաք ստե թևեր կթափահարեք, գնահատականներ կտակ, երկրի վարչապետին բան կասեք, այնց հարված կստանաք։ Դուք չեք պատկերացնում ուղղակի, ոտերները տակներից հետ կփախչի։ Չեք դիմանա։ Պարոն Օհանյան, դուք սենց ասեմ, էլի, չեք կարող։ Չեք կարող, նույնիսկ համարժեք չի ձեր խոսքը։ Ձեր խոսքը բանի տեղ դնող չկա, արժեզրկված է։ Դուք Քոչարյան Ռոբերտի պաշտպանն եք։ Ուժային պաշտպանը, դուք մարտի մեկին ժողովրդին, դուք մարտի